Ցեղասպանության թեմային անդրադարձել եւ անդրադառնում են մշակույթի, արվեստի ներկայացուցիչները։ Արվեստը դարձնում են պայքարի եւ արտահայտվելու միջոց ընդդեմ ցեղասպանությունների։ Ոչ ցեղասպանությանը։ Այս խորագրով գյումրեցի գեղանկարիչ Վաչագան Պողոսյանի անհատական նոր ցուցահանդեսն է բացվել Կումայրի պատմամշակութային արգելոց թանգարանի ցուցասրահում։ Ներկայացվել են 25 աբստրակտ գեղանկարներ։ Ստեղծագործությունների հիմքում հայոց մեծ եղեռն է։ Գեղանկարիչը դատապարտում է աշխարհում տեղի ունեցած եւ այժմ էլ շարունակվող ցեղասպանությունները եւ ընդգծում, որ արդարության հաղթանակը անխուսափելի է։ Նրա աշխատանքները Մոսկվայի հրեական համայնքի օգնությամբ ցուցադրվել են նաեւ սինագոգում։ Գեղանկարիչը նաեւ ցուցահանդեսների շարք է կազմակերպում Գյումրիի դպրոցներում։ Այժմ ոչ ցեղասպանությանը խորագրով մոտ 50 նկարներ ցուցադրվում են Գյումրիի թիվ 1 ավագ դպրոցում։ Ցուցահանդեսի խորագիրը արդեն ինքն իրան ասում է ոչ ցեղասպանությանը։ Թվով արդեն 37-րդ ցուցահանդեսն է անհատական, ունեցել են բազմաթիվ ցուցահանդեսներ ոչ միայն Հայաստանում, Ռուսաստանի տարածությունում, ու միայն այս թեմայով։ Հիմի այս ոչ ցեղասպանության խորագրով ցուցահանդեսը նվիրված է ցեղասպանության 100-րդ տարելիցին։ Ցեղասպանության դեմ պայքարում եմ վրձնով կդավի ներգերի գույնի միջոցով։ Թեման արդիական է եւ ակտուալ, մեր ազգը կարծես հիմա կանգնած է նոր ցեղասպանության շեմին եւ ցուցահանդեսը ոչ ցեղասպանությանը խորագիրն է կրում, որը կարծես փոքրիկ բոյկոտ է, պայքար է նոր ցեղասպանությունները կանխելու նպատակով։ Ամեն մի արվեստ սնվում է իր արմատներին եւ իր պատմությունից։ Եվ այս ցուցահանդեսը իր ինքնուրույնությամբ շատ տալիս է մտքերի, գցում է մտքերի հոգու արատների մեջ ու անդադ փորձում է քեզ ինչ-որ մի բան արտահայտելու։ Եվ դա ստացվել է նկարիչի մոտ, սկսած իր ոճային ուղղվածությամբ, վերջացրած իր գույներով։